Բարև, քեզ հետ ես եմ Լիլիթը ու դու կրկին գտնվում ես իմ տեսալիքում։ Արի մի հատ ծափահարենք քեզ հետ արդյոք։ Այսօր միասին մաքրելու ենք այս չքնաղ դիմահարդարումը։ Ես ինքն շատ եմ հավանել։ Ինձ թվում է դուք էլ։ Մաքրելու ենք ու քանի որ երեկոյ է արդեն, մեր երեկոյան պրոցեդուրաներն ենք անելու միասին։ Մի խոսքով միասին անում ենք երեկոյան խնամք։ Ուշադրություն չդարձնեք դրսի ձայներին, այդ իմ պատուհանից լսվող ձայներն են, որոնք գրեթե միշտ կան։ Երևի թե գիշերվա ժամը 4-ին 5-ին պետք է նկարեմ վիդեո, որ այդ դրսի ձայները չլինեն։ Ինչ անեմ։ Դա 1000-ից 1 էս ափսոսում եմ, որ պետք է մաքրեմ այս դիմահարդարումը, բայց դե ինչ արած, երեկոյա ու չի կարելի դիմահարդարումով քնել։ Դրա համար նախ մի հատ հավաքում եմ մազերս, որպեսզի ավելի հեշտ դիմահարդարումը մաքրենք եւ երեկոյան մեր պրոցեդուրաներն անենք։ Այսպես։ Իդեպ, եթե ուզում եք տեսնել, թե ինչպես եմ արել այս դիմահարդարումը, նայեք իմ նախորդ վիդեոն։ Ինչ փուլով ինչ եմ անում։ Հանում եմ իմ թարթիչները։ Եթե զգում ենք, որ մեր թարթիչները լավ դուրս չի գալիս, չէ՞ լավ դուրս եկավ, մի քիչ յուղ ենք անում, բայց այս դեպքում ես չեմ անում, որ կրկին իրանց օգտագործեմ։ Մենակ ծայրերն էի դրել թարթիչներ։ Երկրորդ փուլով Garnier-ի այս յուղային միցելիար հեղուկն եմ օգտագործում աչքերի դիմահարդարումը մաքրելու համար։ Ինքը շատ հեշտ անում է, յուրաքանչյուր վադաստոյկի դիմահարդարում, իսկ իմ բոլոր պարագաները ջրակայուն են, այնպես որ ու որակով են, չէ, բոլորը չի, որ ջրակայուն են, ոնց որ խապեցի, բայց որ շատ որակով են, էդ հաստատ։ Հոպ, աչուկ համար մեկ, նորից թափահարում ենք, վերցնում ենք և մաքրում։ Ես ճիշտ ասած հիմնականում ավելի շատ իմ դեմքը մաքրում եմ այս կտորով, որը որ ընդհանրապես նյութ չի պահանջում մաքրելու համար, հեսատոնայինս եւ շորտներկս որ մաքրեմ կնկատեք։ Ուղղակի այս անգամ որ շատ պրոդուկտներ էի օգտագործել աչքերիս համար ու բոլորը պրոֆեսիոնալ էին, այդ պատճառով զուտ աչքերս մաքրեցի սրանով։ Թե չէ հիմնականում մաքրում եմ ուղղակի ջրով եւ այս կտորով։ Իդեպ, կտորը Greenway ֆիրմայից է, ու եթե ձեզ հետաքրքրի ու ցանկանաք պատվիրել, հղումը կթողնեմ մեկնաբանության դաշտում, Facebook-ի էջա, ումից դուք կարող եք գնել այդ կտորներից։ Դե գնացինք, ես խոնավեցրել եմ կտորը և սենց մեծ արագությամբ նայեք, ամբողջ տոնայինը, ամադան, հոպ, առանց ինչ-որ նյութի, լիարժեք դուրս է գալիս ձեր դեմքից։ Ընդամենը լվանում ենք կտորը և կրկին օգտագործում, իդեպ լվանում ենք սև օճառով։ Ամբողջությամբ մաքրվեց, խնդրեմ։ Հանքերից պրոդուկտ ենք մաքրում։ Վզի վրայից։ Եվ վերջ։
Չգիտիքն ենք լավ մաքրում անկյուններով։ Հոպա։ Թրջում ենք նորից։ Եվ կրկին մաքրում։ Իրականում մեզ փուլով կարող ենք վերջացնել դեմքի մաքրումը, մի հատ էլ թեթև լվացվել ու անցնել արդեն կրեմներին, բայց ես այդպես չեմ անում։ Ես սիրում եմ թեթև խոնավեցնում եմ դեմքս։ Օգտագործում եմ Garnier-ի այս գելը։ Մի փոքր լցնում եմ ձեռքիս։ Փրփրացնում եմ իրան, ջրով մի քիչ եմ փրփրացնում, երկրորդ մերսող շարժումներով տարածում եմ դեմքից։ Մի հատ էլ, որովհետև դա քիչ էր, ես ոնց որ շատ տնտեսեցի պրոդուկտի վրա։ Անկերս։ Լվանում եմ դեմքս ու հետ եմ վերադառնում։ Լվացվեցի ու հետ վերադարձա։ Հաջորդ փուլով կսում ենք գիշերային կրեմ։ Ես ճիշտ ասած տոնիկ եմ սիրում կսել, բայց իմ տոնիկը վերջացել է, այնպես որ պետք է այդ պրոցեսը բաց թողնենք։ Տակացնում եմ ձեռքերիս մեջ և նմանատիպ շարժումներով մերսող գծերով կսում եմ։ Եվ մերսում։ Այս պրոցեսով, որ այսպես ենք անում, այս հատվածն ենք ընդգծում, սիրունացնում մեր դեմքի, իսկ երբ որ սենց ենք անում կամ այսպես ենք անում, վերացնում ենք մեր կրկնակզակը։ Հետո վերցնում եմ իմ գուաշայի քարը, անտիսեպտիկով մաքրում եմ մի հատ, ճիշտ այն քմանքուրը, բայց դա ճիշտ անտիսեպտիկով անցկացնել, և նույն ձևով մերսման գծերով անցնում եմ դեպի վերև բարձրացնելով։ Վերջում է ռոլերով փոքրիկ թեթև մերսում եմ դեմքը։ Լավացնում եմ արյան շրջանառությունը դեմքիս, ինչպես նաև այս դեպքում մերսում եմ նաև աչքերը, հոնքերի հատվածը, ճակատը։ Եվ շուրթը։
քանի որ շուրթերի խնամքը ևս շատ կարևոր է, վերջին փուլով անպայման խոնավացնում եմ իմ շուրթերը։ Ու վերջ։ Ես պատրաստ եմ արդեն քնելու։ Ու եթե քեզ դուր եկավ այս վիդեոն, անպայման բաժանորդագրվիր իմեջին, սեղմելով կարմիր կոճակն ու զանգակի նշանը, որպեսզի բաց չթողնես իմ հետագա վիդեոները։ Ինչպես նաև կարող ես լայք դնել, լիքը մեկնաբանություններ գրել, ինչպես նաև միանալ իմ TikTok-ի էջին ու Instagram-ի էջին։ Իսկ այսքանով ես քեզ ասում եմ հաջողություն, կհանդիպենք իմ հաջորդ վիդեոներում։